Իմանանք պատճառները, կանխենք հետևանքները։ Տեսանակարանող սարքերը ճանապարհային ոստիկանությունը սկսել է կիրառել 2012 թվականից։ Ասվում էր, որ այդ սարքերը կկանխեն ճանապարհատրանսպորտային պատահարները, կնվազեցնեն մահացության և վիրավորների թիվը։ Այս մակերեսային և ոչ էֆեկտիվ մոտեցումն ապացուցելու համար ուսումնասիրենք 2001-2017 թվականներին արձանագրված ՉՏՊ-ների, ինչպես նաև զոհերի և վիրավորների վիճակագրությունը։ 2001-2012 թվականների ժամանակահատվածում, երբ չկային տեսախցիկներ և նկարահանող սարքեր, տարեկան արձանագրվել է միջինում 304 զոհ։ 2012-ից 2017 թվականներին, երբ վարորդները վարել են տոտալ տեսանկարահանման պայմաններում, տարեկան զոհերի միջինացված թիվը կազմել է 302 զոհ։ Իսկ վիրավորների թիվը նույնիսկ աճել է, տարեկան միջինը 4011-ից հասնելով 4430-ի։ Այս թվի մեծությունն ընկալելու համար նշենք, որ բանակում մեր կորուստները տարեկան չեն գերազանցում 50-ը։ Այսինքն, Հայաստանի ճանապարհներին ամեն տարի մահանում են 6 անգամ ավելի շատ մարդ, քան զինված ուժերում։ Ի դեպ, այդ զոհերից շատերը մեզ նման պատերազմող երկրի համար պոտենցիալ զինվորներ են։ Հայաստանում մեքենաների թիվը գաղտնիք է հանդիսանում, իբր թշնամին չիմանա մեր տրանսպորտային միջոցների հստակ քանակը։ Սա հնարավորություն է տալիս ճանապարհային ոստիկանությանը արդարանալ, թե իբր մեքենաների քանակը աճել է, և դրանով է պայմանավորված զոհերի և վիրավորների թվի աճը, այլ ոչ նվազումը։ Ապա տվյալների համաձայն, մինչ տեսախցիկների ներդրումը, եթե իհարկե առաջնորդվենք նրանով, որ բոլորը բարեխղճորեն ապահովագրում են տրանսպորտային միջոցները, մեքենաների քանակը 311.827 էր։ 2017 թվականի դրությամբ 497.881, ինչը 66%-ով ավել է, քան տեսախցիկների ներդրման պահին 2012-ին։ Սակայն մեքենաների աճի հանգամանքը ուղղակիորեն կապել ՉՏՊ-ների քանակի հետ արդարացի չէ, քանի որ 2016 թվականին միջին 302 մահացության դեպքերից մենք ունեցանք -196 դեպք։ Ինչով է սա պայմանավորված, ոչ մեկ տեղյակ չէ, քանի որ Հայաստանում ֆիքսում են միայն պատահարը, մահացությունը, վիրավորներին, դեպքի վայրը և վերջ։ Ոչ ոք չի հավաքագրում մարդկային կյանքը հետագայում փրկելու համար կարևորագույն տեղեկատվությունը։ Այն է, ամրագոտիները գցած էին բոլորի մոտ, թե ոչ։ Դեպքը արագաչափից հետո էր, թե արագաչափից առաջ, այն պատճառով, որ վարորդը կտրուկ արգելակեց։ Ղեկը աճ էր, թե ձախ։ Վարորդը փորձառու էր, թե սկսնակ, ճանապարհը քանդված էր, թե ոչ, և այլն։ Միայն ՉՏՊ-ների մասին մարակրկիտ տեղեկատվություն հավաքագրելուց հետո մենք կարող ենք պատվիրել հետազոտություն և հասկանալ, թե ինչու են մեր ճանապարհներին մահանում 6 անգամ ավել քաղաքացիներ, քան բանակում։ Կանխենք մեր քաղաքացիների մահացության ցուցանիշները, վերլուծելով խնդրի վիճակագրությունը և պատճառները։